Բարի երեք, բարի գալուստ, ամենաջերմ, ամենատաք ակումբ։ Կարջան փոխանը թանի։ Բարի գալուստ Women's Club։ Boeing Orchestra մեր բարձր ծափարությունները։ Իսկ այժմ բեմ արթակը տրամադրում ենք նրանց, ում չի կարելի անվանել կենթանի, որովհետև դա խախտում է կենթանիների իրավունքները։ 11 վայրկյան առաջ Edge-ն է բեմ արթակում, գնացինք։ Բարի երեկո։ Բարի երեկո, այո, մենք կրկին բեմում ենք, բայց կրկին ներվային ասած, լուրջ, որ լավա մենք լսում ենք գոնե, որ տենց էլի կամա քրֆեն էլ արդեն։ Ինչ ա եղել, լույս ջան, կարի ջան։ Կենթանի որն ա, լույս, դա կամ ոտըդ կկծա։ Ուտեմ ձեզ, ինչ ա եղել, ինչ ունեք մեր դեմ։ Մենք շատ ուրախ ենք կրկին անգամ ձեզ տեսնելու և գիտեմ, որ դուք ուրախ եք, որ մեզ տեսնում եք կրկին անգամ։ Մի հատ պասը տնանք ուրախ են, թե չէ։ Ուրախ եք։ Հա, ուրախ եք։ Այո, այս շաբաթ մենք ներկայացնում ենք 11 վարկյան։ Էջը ինչ է իրենից ներկայացնում։ Միշտ էս ասում եմ, բոլորը գիտեն, բայց քիչ անգամ։ Մենք ներկայացնում ենք իրավիճակ, հետո ներկայացնում ենք, թե ինչ է տեղի ունեցել այդ իրավիճակից 11 վարկյան առաջ։ Եվ այսպես, չչարաշահելով ձեր համբերությունը, առաջին շրընդալից 11 վարկյանը փողոցում։ Նորմալ էլի գեղամ ջան, նորմալ։ Ի՞նչ կա, չկա, լպատնի տենա միշտ նորություն։ Ես իմ, դե, լավ նորություններ կա։ Ասա, ասա, ախպրես, ասա։ 15 օր առաջ տղուս պսակի, միակ տղուս։ Հա, աչկդ լուսել։ Rolls Royce-երով։ Հա։ Հա, լավ ծախսեմ տես, այսինքն ի՞նչ կար ծախսինք, այն որ տղես լավ զգայինան Rolls Royce-երով, յաշիկներով, ցելաֆաններով։ Դեռ չէ։ Ոշեմ, թույն, այն որ սաղ ադամանդյա, սենց վարդի ծերտիկներ էր վերև ծիշտում ծերերը ոսկե ջրած, բան, որովածը խոսկի լերիվ են կոյմացած խոզի, շպես որ գնացինք խոզի։ Այդ խոզի ծախեր են, համով, որ մատրը թետըտ կուտես, նայի են, որ կերա ես մատս, այդ իսավը տանում։ Ոշեմ, այդ ընտիր մինես ծախսած էլ են, որ 350 հոգանոց հարսանիք է մարեք, գո պլակատներով ասմ էին պեսու հեջ։ Պեսու հեր ալն եմ։ Հա, պեսու հեր ալն եմ, խզարել եմ, լավ ծախսել եմ տղես որան, լավ ազգա ինքն էլ կնգան վեգալես գնացին ընտեղ միատերին, լավ զգացին, աղբեր բալի, ջոգիր այսեց, իրանք ոնց որ գնացին բալի, ես գնացին կյալի, էլի, եթե ես ստացվամ, ծավը տանը, ոչ եմ այսեց ոնցի ծախսած, ծախսած, տղես պետի այդ հարսնիք ուներ, բա այդ տղը է, այդ ես ծավը տանը։ Ուրախ եմ քո համար, ծավը տանը։ Ես էլ, ախպեր, հաջող է։ Ոչ ծավը տանը։ Այս իրավիճակից 11 վարկյան առաջ 100 դրամով կոկնեի ծավը տանը։ Ծավը տանը։ Եա, ի՞նչ կա, գարն չա։ Ոայ գեղամ ջան, բարի, ախպեր, էջ է։ Magic people, voodoo people. Շնորհակալություն Boeing Orchestra-ին տղեր։ Հոգ ջան, մերսի, բրադ, որպես սոլիստ, ասում եմ, իմացեք, սոլիստը մեր Հովոնա, խումբն է Boeing-նա։ Հովանես Արշակյան և Boeing Orchestra։ Հաջորդ 11 վարկյանը հայր և որդի։ Հար իմ տակս, պապա ջան։
Ոչ ի՞նչ են անեն, որ խնդրեմ, արա, եկա էշ է, արա, ես է գիտեմ դու լուրջ մարդ ես, արա, դու լուրջ տղու, լավ տղու տղա ես, արա, խոսքի, դու ոնց կարաս անես տակդ, ես է գիտեմ դու մեծացել ես, արա. Եմի ընենց եղա, որ արի տակ ես. Արա, դու տեսողությունից ոնց ես? Հրաշալի. Լավ ես տենում, չէ? Շատ. Բայց ես ուզում եք ես տանեի արխանք ես քաղաքը նայե իրարա։ Արա, դու գիտես ես ում հետ եմ շփվում, արա։ Իմ հետ մարդիկ, արա, պեսամ լուրջ դեմքեր ամաչում են աշկերներից մեջ նայեն երկու վարգանից ավել, արա։ Ոս տակը սարեց, այ փանթի լակոտ, արա։ Ա դե ինչ այ քեզի բա։ Ամի տակը տա։ Դա լռի։ Չի զգացվում։ Զգացվում է, չէ, ժոգում չեմ շնչում ես։ Հիմա լակոտ, արա, տակ, ես է գիտեմ դու, արա, իմ գեներիս չի անցի, արա, ես, դու տեսել ես, արա, ես 90-ականներին ավտոմատով սաղին հայատից լարել եմ, արա, բերես սաղին ապրեցրել եմ հետո, արա, ես է տղ, իմ տղեն անումը տակ է, էլի, լավավար ես չի անում, որը սարև, արա, ճրիկ, լակոտ, արել ես տակըտ, բերան տես խնդում, չի գլող, դավայ, գնա արդեն բանը ալլեմ ստե, հիմա արել եմ տակը, սարա, ես ճրիկ, ցինիկ, հիմա լակոտ դուս է կար դու, արա, ես, այ, ես իրավիճակից 11 վարկյան առաջ, նյա, ապո, Ալի տոկը սպա։ Բրավո, բրավո։ Այժմ 11 վարկյան փողոց։ Ինչի դու գիտես, ինչ է նշանակում սիրել։ Հա։ Հա։ Վստահ ես։ Ասում ես դու գիտես ինչ նշանակում իրական սերը։ Հա, բայց ես դրա համար եմ։ Դրա համար մի շարունակի։ Շշ, բեբե։ Սիրել։ Սիրել։ Բայց ես վեհա հնչում շատ, հա, համաձայն եմ։ Դրա համար ասեցի։ Դրա համար ասեցիր։ Դու վստահ ես, որ դու կա, դու գոնե այսքան սիրել ես կյանքիդ մեջ, ինչ որ մեկին։ Սիրել, սիրել։ Բարերով ամեն ինչն է հեշտ է։ Հա, բայց ես Հա, բայց չկա էլի։ Խնդրում եմ, էլի։ Արի չշարունակենք, լուրջ եմ ասում։ Բայց ինչի՞ տեն։ Արի չշարունակենք։ Բայց ախ Սեր։ Ես ռոմանտիկ կինոների մեջ ես ընկել որովհետև։ Բայց 11 վարկյան առաջ։ Վայ, ես ինչ լավ շունիկա, կարելի է միած սիրել։ Սիրել։ Ինչ դու գիտես սերը ինչա։ Մեր հաջորդ 11 վարկյանը համալսարանում վատ, շատ վատ իրավիճակ։ Անամոտ աղջիկ, այդ վերջի շարքում տղաների հետ իրեք տղու այդ նստածի չով է զբաղված։ Ես վստահ եմ, գործնողները իմանան, վշտի չեն դիմանում։ Մեր ժամանակ գիտես ինչ կանեին այդ պահվածքի համար, կվառեին ուղակի։ Բայց դու ամոթ չունես, գետինը չես մտնում։ Այդ երեք տղերքի հետ այդ վերջում նստած դու այդ ինչ էիր անում։ Վայ, աչքս շտեցներ, թե դու ինչով ես զբաղված։ Լավ, ընկեր մողակելան, ոչ թե այդպես բաներ, ավախր, ես ինչի՞ ես, անշնորհքությունը պիտի ես։ Ախր ես ինչ ինչ դու մտածում ես։ Ոչ կանաչ իրար անամոթ։ Դու սխալ եք, հապուկի մեջ թափթոքու։ Դու սխալ եք հասկացել։ Գեղտու տարարած։ Վայ քո ծնողները, վայ քո ծնողները, մենակ դրա մասին չի մտածում։ Արա դե ասում եի չանենք։ Դարա դու ես ինչ անում, արա ծերող չկանչ եկել։ Լավ է զապշարը, դու սկի ոմս կլաբիշ ես։ 11 վարկան առաջ։ Խաչի տուզ։ Չախմ եմ, ապե։ Չախմ։ Արմինե, այս երեք տղերքի հետ վերջում նստած ինչով ես զբաղվում։ Thank you.
Հաջորդ 11 վայրկյանը պատկերացրեք հարսանիքի ժամանակ։ Ես ուզում եմ խմեմ հարսի կենացը, ով իրի գունները սիրում ավութի կոմերը նստի պատագոննիկին ու գանա շայ խմի, ու սենց սպիտի կյուր անի ձերի հետ։ Ես ուզում եմ խմեմ հարսի կենացը, ում փորից լարվա ժամանակ գրմղով այսը զենա գալի։ Ուզում եմ խմեմ հարսի կենացը, ով իրա մորքուրի աղջկանից տարակվում է, ահավոր ձևի։ Ուզում եմ խմեմ այն հարսի կենացը, ով գունավոր նասկիներ ունի ու կոլեկցիա ունի այդ նասկիների։ Հարսիկ ջան, կենացդ, ինչ ասեմ, լավ եղի, դու կատարել ես քո ընտրությունը։ Ապրես, ապրես Քավոր ջան, ապրես Սովետան։ 11 վայրկյան առաջ։ Հարգելի հյուրեր ջան, եկեք խոսքը տանք մեր այսօրվա հարսանիքի Քավորին, ով որ մեր հարսիկի նախկին ընկերն է։ Քավոր ջան, ասա։ Ես ուզում եմ խմեմ հարսիկ։ Շնորհակալություն եւ մեր վերջին 11 վարկյան, իմ ամենասիրած 11 վարկյանն է, ուղղակի 11 վարկյան։ Դուեցի։ Արա, ուրեմն ես մի ամսով գնում եմ գործով Մոսկվա, դու իմ ամենամոտիկ ընկերելնելով, արա իմ ընկերու հետ քնում ես, արա։ Հիմսապիտ, արա աղբերս։ Արա գիտես է պսակվելու եմ հետ, արա։ Արա աղբերս, ասենք դեմի ոնց ասեմ, տնց եղավ էլի, դու ծր… Արա եղավ, որ նեմի, դու կարում ես ուշ ավակես, քո հալալ ընկերոջ ասես, որ ընեց եղավ, որ կնգած էտ ապագա խոսքի Ակումբի զովությունն ու թարմությունը ապավում են յան բնական հյութերը, որոնք ներկայացում են առաջին իրենց տեսակով բնական հյութեր թեթև գազով, ամբողջովին անվնաս, նույնիսկ երեխաների համար։ SKS Doors դռների մասնագիտացված խանութ սրահը սպառողին է ներկայացնում միջսենյակային դռների լայն տեսականի, ինչպես էկոնոմ և միջին դասի, այնպես էլ պրեմիում դասի ավելի քան 250 տեսակի դռներ։ Խանութ սրահը գտնվում է Նարդոս 119 հասցեում, նշեմ, որ գործում է նաև ապարիկ վաճառք 0% կանխավճարով։ Բացեք ապագայի դուռը SKS-ի հետ միասին։